Ֆիդեի նախագահի թեկնածու Արկադի Դվորկովիչը տպավորված է Հայաստանի դպրոցներում և համալսարաններում շախմատի հանդեպ հետաքրքրությունից ու աշակերտների և միջազգային մրցաշարերում ուսանողների գրանցած հաջողություններից։ Դվորկովիչը համարում է, որ դա շախմատի ակադեմիայի աշխատանքի արդյունքն է և Հայաստանում եղած մոդելն աշխատում է իդեալական։ Այդ շղթան շատ ճիշտ ուղով է ընթանում։ Մյուս պետությունները Հայաստանից սովորելու շատ բան ունեն։ Շախմատի նկատմամբ այստեղ մոտեցումն այլ է, որը մինչև այս ոչ մի տեղ չէի հանդիպել։ Ֆիդեի նախագահի թեկնածուն խոստանում է ընտրվելու դեպքում հայկական մոդելն օգտագործել մյուս երկրներում։ Ըստ նրա, ինքն ու իր թիմը նախագահի ընտրությունում հաղթելու մեծ շանս ունեն։ Մարզաձևի միջազգային ֆեդերացիայում սպասվող ընտրություններում Հայաստանը ունի իր թեկնածուին ներկայացվող պահանջը։ Կփորձենք միմյանց օգնել այս մարզաձևն աշխարհում ավելի զարգացնելու և տարածելու գործում։ ՖԻԴԵ-ի նախագահի ընտրությունում Հայաստանը կպաշտպանի այն թեկնածուին, որը կօգնի շախմատն աշխարհում ճանաչելի դարձնելուն։ Դվորկովիչը համարում է, որ ՖԻԴԵ-ն այսօր պետք է ավելի լավ կառավարել և մարքեթինգային քայլեր անել։ Նրանից բացի կառույցի նոր նախագահի պաշտոնին հավակնում են Գյորգոս Մակրոպուլոսը Հունաստանից և Նայջել Շորթը Մեծ Բրիտանիայից։ Շախմատի միջազգային ֆեդերացիայի նոր նախագահի անունը հայտնի կդառնա հոկտեմբերի 5-ին Բաթումում սպասվող կոնգրեսի ժամանակ։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։